Բարի լույս եւ բարի առավոտ ձեզ, սիրելի հետևորդներ ջան, ինչպես եք հարգելիներս։ Օրը թող լինի բարի եւ խաղաղ բոլորիս համար հարգելիներս։ Հարգելի հետևորդներ ջան, Էլենս նորից մասնակցում է մրցույթ փառատոնին, այս անգամ հրավերով։ Էլենից հրավիրել են, որպեսզի մասնակցի փառատոնին, հարգելիներս։ Էլեն ջան, ինչպես է տրամադրությունդ։ Լավ։ Իմ աղջիկը պատրաստվել է, այսօր կգնա ուսուցիչների եւ իր հայրիկի հետ։ Ես չեմ գնա, հարգելիներս, ես այսօր շատ գործեր ունեմ անելու եւ կգնա մենակ Էլենս։ Առանց ինձ, հա Էլեն ջան։ Ճիշտ է տխրում է, որովհետեւ միշտ ես եմ գնացել իր հետ, իհարկե պապայի հետ միասին, բայց ոչինչ, այս անգամ թող գնա իր պապայի հետ, իմ աղջիկը։ Ու տեսնենք հələ այս անգամ Էլենս ոնց կնվագի, ինչ մրցանակի կարժանանա, հարգելիներս։ Ու այս հրավերը հրավիրել էին ժյուրիները, լսելով Էլենից թառը, որ ինչպես է նվագում աղջիկ երեխան թառ, իրենք էին հրավիրել, շատ մեծ պատիվ էր մեզ համար եւ շատ ուրախացանք, որ Էլենս պետքա նորից մասնակցի։ Հարգելիներս, հիմա հելնենք, մի բաժակ սուրճ դնեմ, սուրճ խմենք ու հետո ճանապարհեմ Էլենից, հարգելիներս։ Ես էլ զբաղվեմ իմ տնային գործերով, ժողովուրդ ջան։ Դե եկեք խմեք, որ գնա քովիկ։ Ինչ անեմ Էլեն ջան, այդ չես տանում նոտաներդ։ Ինչու՞ մի հատ ավելի է բերել։ Էշե կտանուշ կլինի, շարքանալու է։ Կոշիկները թակել ես։ Հարգելի հետևորդներ, Էլենից ճանապարհեցի, Էլենս գնաց։ Ես էլ հիմա ուզում եմ ճաշ պատրաստեմ, սառցարանից հավ եմ հանել։ Հիմա ուզում եմ ճաշ պատրաստեմ։ Ու ուզում եմ այսօր խնձորի կոմպոտ պատրաստեմ ճաշից հետո։ Հավա կտրեմ, սառցարանից առավոտյան հանել եմ, դրել եմ ջրի տակ։ Հիմա լավ փափկել է։ Ես ավելորդ մասերը հեռացնեմ։ Նորից կլվանամ հեսա։ Ժողովուրդ ջան, այնպես չի, որ գործի համար չեմ գնացել Էլենից հետ, չէ, սուտ կլինի, ուղղակի ուսուցիչները պետքա գնային այսօր մեր ավտոյով, դրա համար
Ես չգնացի։ Թե չէ միշտ գնացել եմ Էլենիս հետ։ Ամառային արձակուրդները, բայց դեռ հələ Էլենիս չի հանգստացել։ Ժողովուրդ ջան, տեսնենք հələ սրանից հետո ինչ կլինի։ Հիմա սա առանձնացնեմ, լվանամ, հետո նոր կտրեմ։ Միսը լավ լվացել եմ, հիմա նորից կթափեմ, նորից ջուր կլցնեմ ու կդնեմ արդեն գազ օջախին, ժողովուրդ ջան։ Այստեղ էլ կրծքամիսն ամենացի, նայք, ինչ լավն է։ Սա էլ առանձնացրել եմ, որ մի ուրիշ անգամ աղցան պատրաստեմ, ժողովուրդ ջան։ Սա էլ արդեն կթափենք փիսիկները կուտեն։ Միսը արդեն գազ օջախին է, հիմա էպվի, վրայի փրփուրը կհավաքեմ, արգելնից, կարելի մի փոքր կիսա բացարած, որ չթափի։ Հարգելի հետևորդներ ջան, այս անգամ ուզում եմ սխտորը հարեմ, անկեղծ ասած, հարիչով նոր պատրաստեմ ճաշը։ Սխտոր եւ մի քանի ատամիկ սխտոր։
Նայեք ժողովուրդ ջան, տեսեք ինչ լավ հարվել է, հիմա սրանով փորձեմ պատրաստեմ այսօրվա իմ ճաշը։ Հարգելիներս, ինձ համար նոր կաթսա եմ գնել եւ հենց որոշեցի այս կաթսայով էլ պատրաստեմ իմ այսօրվա ճաշը։ Ժողովուրդ ջան, կաթսան գնել եմ մեր գյուղի խանութից, ընդամենը արժի 10,000 դրամ։ Դե սա նորություն չի բոլորի համար, բոլորի տներում էլ կան, բոլորն էլ ունեն այս կաթսաներից։ Ժողովուրդ ջան, ես այդպիսին եմ, շատ եմ սիրում նոր իրեր գնել։ Ինչքան որ խանութ եմ գնում, ասեն գնումներ անեմ տան համար, անպայման պետք է մի բան կողքից առնեմ։ Թասիկ լինի, տազիկ լինի, կաթսա լինի, բաժակներ լինի, սուրճի, սիրում եմ, միշտ սիրում եմ նոր օգտագործել, ժողովուրդ ջան։ Այնպես էլ չի, որ չունեմ, ունեմ հարգելիներս, հին կաթսաներ ունեմ, հին թավաներ ունեմ, նոր թավաներ ունեմ, բայց հին այն ալյումինի կաթսաներն էլ եմ սիրում, թավաներն էլ եմ սիրում, կարևորը այն չի, որ ինքը հնաոճ է, կարևորը, որ ինքը լինի մաքուր։ Դե այս նորն էլ իր տեղն ունի, ժողովուրդ ջան։ Ես այս կաթսայի չափը շատ հավանեցի, ժողովուրդ ջան, ինքը միջին չափար, հենց հարմար է ինձ համար, որ ես միշտ օգտագործեմ։ Բացեմ ցելոֆանից։ Նայեք ժողովուրդ ջան, տեսեք ինչ լավ չափ է սա։ Ես սրա թավաները ունեմ, չեմ օգտագործել, ժողովուրդ ջան, իմ հոլովակում տեսած կլինեք, որ իմ եղբայրը Ռուսաստանից եկել էր, ինձ նվեր էր բերել, ես ցույց եմ տվել հոլովակում այդ թավաները, երեքն էլ անկեղծ ասած չեմ օգտագործել, որովհետև դեռ դրա կարիքը չունեմ։ Հիմա սա մնում է ամրացնեմ։ Մի հատ լավ կաթսան լվանամ, ժողովուրդ ջան, ու անցնեմ իմ գործին, արդեն միսս էլ եռում է, չեմ ուզում, որ շատ միսը եփվի։ Մի քիչ եփվի, որ ճաշի մեջ էլ կարտոֆիլի հետ եփվի, հարգելիներս։ Հիմա կարտոֆիլս դնեմ մի կողմ։ Անցնենք կաթսայի։
կարակտում եմ արգելներից մի փոքր կարակտում ճաշի մեջ
Միսը ջրից հանեցի, ջուրը թափում եմ, չեմ օգտագործում, ես հավի ջուրը չեմ օգտագործում։ Հիմա կարող եմ արդեն կարտոֆիլը լցնել։ Կոմպոտներս դրել եմ, որ տանեմ տեղավորեմ մառանում, դեռ ստե դրած։ Խնձորն էլ անեմ, այսօր ժողովուրդ ջան, խնձոր էլ եմ ուզում փագեմ։ Խնձորն էլ փագեմ, միասին բանկաներ իջացնեմ նկուղ։ Սեք ինչ լավ է ստացվել։ Այգուս կանանչին ժողովուրդ ջան, արդեն վերջանում է։ Խառը կանանչի համեմ, սամի մի երկու ճուղ ռեհան ու մարզա։ Խոհանոցս էլ մաքրեցի, վերջացրեցի,
Ամաններ կար լվացի, այնտեղ էլ սեղանի բանկաները, լվացել եմ, այդպես շուռ եմ տվել սրբիչի վրա, պետք է խնձորի կամպոտ անեմ, ասել եմ ժողովուրդ ջան, բոլորը պատրաստ է, ճաշից հետո անցնեմ կոմպոտին, դե այն կոմպոտներն է պետք է նկուղի չասնեմ դեռ հլնդեղ դրածը, խոհանոցի գործը չի վերջանում, ինչքան ուզում ես մաքրի, առավոտից հելի մաքրի, լվացարանի կողմից այն կողմ չենք գնում, ժողովուրդ ջան, գազօջախի կողմից այն կողմ չենք գնում, այսա, կնոջ գործը, միշտ խոհանոցում, հիմա տեսնեմ ճաշը ինչ վիճակում է, ճաշն էլ լավ եռում է, հիմա հավի միսն էլ հեսա արդեն կլցնեմ, ես կարտոֆիլի հետ չլցրեցի, որովհետև միսը արդեն կիսաեպ էր, ուզում եի կարտոֆիլն էլ մի փոքր էվվի, նոր ավելացնեմ հավի միսը, հիմա հավի միսն էլ լցնեմ ճաշի մեջ, հիմա ավելացնեմ կանաչին, որ միասին բոլորը իրար հետ էվվի, աղ եմ լցնում, մի փոքր էլ սև բիբար, այսպես, ժողովուրդ ջան, ուշք ու միտքս Էլենս է, այս պահին Էլենիս հետ եմ, թե Էլենս ոնց նվագեց, ամենավերջում բիբար եմ կտրել, հարգելիներս, հիմա այս բոլորը միասին կեֆի, երևի դա միսն ու կարտոֆիլ, արդեն եփած է, այնտեղ մնում է կանաչին, բիբարը, մի 10 րոպե էլ եռա եւ կանչատեմ, հիմա գնամ, այդ երկու ամաններն էլ լվանամ, նորից հավաքվեց, Այդտեղ ցստվում է։
կպրծեցի։ Գազօջախս արդեն անջատեցի, ճաշը պատրաստ է։ Հարգելի հետևորդներ ջան, իմ ճաշը արդեն պատրաստ է, դե պետք է համ տեսենք այս համեղ թթվի տեսականիով, հարգելիներս, ծիծակի, վարունգի և բուխի թթուի հետ միասին։ Կլինեն մարդիկ, որ կասեն այս շոգ եղանակին ինչ տաք ճաշ, չէ հարգելիներս, ճաշ էլ է հարկավոր։ Պետք է մարդ գոնե օրը մեկ անգամ ուտի ջրալի ճաշ։ Համի մասին էլ խոսք չկա, ժողովուրդ ջան, իրոք շատ համեղ է ստացվել։